Հալելույա։ Եկեք կանգնենք ոտքի ամեն մեր սրտի երկրպագությունը, մեր սրտի զոհը, երգենք մեր Տիրոջը։ Հալելույա։ Հալելույա։ Ու խնդրում եմ քեզ, երգիր այս երգը, որովհետև Աստված ամեն մեկիս իրոք հանելա մեղքից, հանելա դժվարություններից։ Եթե մենք այսօր այստեղ կանգնած ենք, դա Աստծո շնորհքն է, դա Աստծո փառքն է, հավատքով երգի ու քո շնորհակալությունը տուր Աստծուն։ Հալելույա։ Մեղքի ջրից դու հանեցիր ինձ, որ խորտակվում է առանց քեզ, քո զորավոր ներկայության մեջ դու բարձրացրիր հավատքը իմ և քո անունը կանչելով և փոթորկի խնդիրներին չնայելով հանգիստ կտա ես քո գրկում կամնեմ ես իմն ես դու շնորհքդ խորն է անսահման է խնդրում եմ ինձ առաջնորդիր թե վախենամ և սայթաքեմ ես ինձ բարձրացրու և հաստատիր և քո անունը կանչելով և փոթորկի խնդիրներին չնայելով հանգիստ կտա ես քո գրկում կողմնեմ ես իմն ես դու Սուրբ Հոգին առաջնորդիր ինձ քո սրահները, ուր չկան վախի պատերը, ուր հոգին ինձ սավառնում է, ուր իմ փրկչի ներկայության մեջ զորանում եմ, ջրերի վրայով քայլում եմ, ուր որ ինձ առաջնորդում է, Սուրբ Հոգին առաջնորդիր ինձ քո սրահները, ուր չկան վախի պատերը, ուր հոգին իմ սավառնում է, ուր իմ փրկչի ներկայության մեջ զորանում եմ, ջրերի վրայով քայլում եմ, ուր որ ինձ առաջնորդում է, և քո անունը կանչելով և փոթորկի խնդիրներին չնայելով հանգիստ կտա ես քո գրկում կողմնեմ ես իմն ես դու կողմնեմ ես իմն ես դու կողմնեմ ես իմն ես Շնորհքդ ամեն Իսուս Շնորհքդ խորն է անսահման է խնդրում եմ ինձ առաջնորդիր թե վախենամ և սայթաքեմ ես
ինձ բացրացրու եւ հաստատիր եւ քո անունը կանչելով ու փոթորկի խնդիրներին չնայելով հանգիստ կտա ես քո գրկում Քոնեմ ես իմ ես դու Սուրբ Հոգի քո ներկայությունն ենք հրավիրում մեր կյանքերում որ գաս ու փոխես ամեն բան Տեր որ գաս ու հիմնահատակ Տեր քանդես ամեն ինչ որ աշխարհին հանձնվում ենք քեզ Տեր թույլ տուր սավառնել Տեր թույլ տուր լողալ քո ջրերի մեջ զորանում եմ ջրերի վրայով քայլում եմ ու որ ինձ առաջնորդում ես Սուրբ Հոգի առաջնորդիր ինձ քո սրահները ուր չկան վախի պատերը ուր հոգին ինձ սավառնում է ուր իմ փրկին ներկայության մեջ զորանում եմ ջրերի վրայով քայլում եմ ուր որ ինձ առաջնորդում է Չնայելով հանգիստ կտա ես քո գրկում Քոնեմ ես իմ ես դու Քոնեմ ես իմ ես դու Քոնեմ ես Բացացած եք և ասա որ դու իրենն ես, հալելույա Տեր մենք քոնն ենք և դու մերն ես Իսուս Մենք փառքը տալիս ենք քեզ Տերերի Տեր Եվ ասում ենք շնորհակալություն այն ամենի համար ինչ որ դու արել ես Տեր և անում ես և կանես Տեր Որտեղ մենք հավատում ենք քեզ, սիրում ենք քեզ, պաշտում ենք քեզ Տեր և միայն քեզ քեզանից ջոք ուրիշ ոչ ոք մեր կյանքերում տեղ չունի Դու ես միակը, հալելույա Եվ մենք խոնարհվում ենք քո առջև Տեր Մենք եկել ենք մեր սրտերը բացելու քեզ և ասելու քո կարիքն ունենք Հիսուս Դու ասել ես կանչեք ինձ և ես կպատասխանեմ և այսօր մենք եկել ենք կանչելու քեզ Մենք եկել ենք Տեր իմ Աստված քո սուրբ գայի առաջ ասելու քեզ որ դու սուրբ ես արդար ես Տեր որ միայն դու ես ճշմարիտ Աստվածը որ դու կենդանի ես Տեր Մենք ես փառք ենք տալի որովհետև չկա մեկը Տեր որ արժանանա այդ փառքին Քո մեջ է լիությունը Տեր Դու լույս ես Տեր Եվ ոչ մի խավար չկա Տեր ջան Եվ այսօր ես խնդրում Տեր որ վերցնես այստեղը քո սուրբ ձեռքերի մեջ Առաջնորդես դեպի քեզ եւ միայն դեպի քեզ Որ ամեն մեկ այստեղ Տեր իմ Աստված լինի բաց այսօր քոզ համար Տեր Քեզ եւ միայն քեզ համար Տեր ջան Որ այս մտնոլորտը լինի լցված քո սուրբ հոգու ներկայությամբ Տեր Քո սուրբ հրեշտակները թող գան Տեր Որտեղ մենք կանգնած ենք երկրպագելու քեզ Տեր Իսկ որտեղ որ բարձրանում է երկրպագություն այնտեղ քո անունը փառավորվում է Տեր Սա այն տեղն է որտեղ դու ես Տեր Իսկ որտեղ որ դու ես այնտեղ ազատությունն է Սուրբ Հոգի ջան Թող փառավորվի քո անունը Տեր Թող ամեն մեկը որ այսօր կլսի քեզ Տեր լինի օրհնված Հիսուս ջան Թող քո խոսքը Տեր բնակվի մեր մեջ Հիսուս ջան Թույլ տուր Տեր որ ամեն մեկը մոտենա այսօր քեզ Տեր Ամեն մեկը տեսնի քո փառքը Տեր որ երկնքից իջնում է Տեր Եվ լցնում է քո տաճարը Տեր իմ Աստված Լցրա
Լեցրակո տաճարը Քո սուրբ հոգով Տեր Քո սուրբ հոգու կրակով Հիսուս ջան Մենք քեզ փառք ենք տալիս Եվ ասում ենք շնորհակալություն Այսօրվա օրվա համար այն ամեն վարքյանների եւ րոպեների, ժամերի, օրերի, տարիների համար որ դու տվել ես մեզ ապրելու այս երկրի վրա Տեր ջան Շնորհակալ եմ ամեն ինչի համար ինչ որ դու արել ես Տեր որտեղ մենք գնահատում ենք այն ինչ որ դու ես արել Հիսուս ջան Մեր գնահատականն է, մեր կյանքը քո ոտքերի առաջ բերելը Տեր Եվ ասելու քեզ դու արժանի ես Արժանի ես Տեր Ճանաչեցրա քեզ Տեր ամեն մեկին այստեղ Թող ամեն մեկ այսօր ճանաչի քեզ Հիսուս ջան Թող այն հանդիպումը որը կփոխի Տեր այսօր կատարվի ամեն մեկի կյանքում Որտեղ չկար մեկը Տեր որ հանդիպեր քո հետ եւ նրա կյանքը չփոխվեր Ես խնդրում եմ քեզ փոխիր մեր կյանքերը այս հանդիպման ժամանակ որտեղ դու այստեղ ես եւ քո սուրբ ներկայությունն է այստեղ եւ մենք ասում ենք քեզ Տեր եկ դու ասել ես թող լսողն ասի եկ Հիսուս եկ սուրբ ոգի եւ վերցրամ ես քո սուրբ ձեռքերի մեջ հալելույա Մենք քո ժողովուրդ ենք Տեր եւ ողջ փառքը տալիս ենք քեզ Փառք քեզ Քեզանից է ամեն բան Քեզանով եւ դեպի քեզ Քոն է Տեր ողջ փառքը Արժանի ես ողջ փառքի Սիրելիս բարձրացրած ձեռքերդ Ունեցիր այդ հանդիպումը սուրբ Հոգու հետ հիմա Մի նստիր տեղդ եւ գիտես սովորականի պես ընդունիր այսօրվա օրը Այսօր այն օրն է Քեզանով եւ դեպի քեզ Մեծ հնարավորությունների Տիրոջ հետ լինելու Հալելույա Արժանի ես ողջ փառքի Արժանի ես Արժանի ես ողջ փառքի Հիսուս ջան արժանի ես Քեզանից է ամեն բան Քեզանով եւ դեպի քեզ Քեզանից է ամեն բան Քեզանով եւ դեպի քեզ Քեզանից է ամեն բան Քեզանով եւ դեպի քեզ Ամեն բան քեզանից Քեզանով դեպի քեզ Եվ քոն է Տեր ողջ փառքը ընդմիշտ Դավիթյան Ամեն բան քեզանից Քեզանով դեպի քեզ Եվ քոն է Տեր ողջ փառքը ընդմիշտ Դավիթյան Ամեն բան քեզանից Քեզանով դեպի քեզ Եվ քոն է Տեր ողջ փառքը ընդմիշտ Դավիթյան Հալելույա Թող Տերը օրհնի քեզ Թող Տերը զորացնի քեզ հալելույա Թող Տերը լցնի իր սիրով քեզ այսօր Գիտեք ես հավատում եմ եթե դու այսօր բացես քո սիրտը Եթե դու այսօր ամբողջությամբ քո անձդ նվիրաբերես նրան Եվ քո շնորհակալական խոսքը ուղես նա չի անտեսի քեզ Գիտես շատերը երբ որ մոտենում էին Հիսուսին իրանք հավատքով մոտենում էին ինչ որ բան առնելու Ես հավատում եմ դու այսօր եկել ես այսօր այստեղ վերցնելու Տիրոջից ինչ որ բան Ամեն ու չկար մեկը ով որ հավատքով մոտենում էր Հիսուսին ու գիտես առանց պատասխան գնում էր Ամեն մեկը ունի պատասխանը Ես ձեզ ասում եմ այստեղ յուրաքանչյուրդ ամեն մեկ ով նայում է մեզ ես ձեզ ասում եմ սիրելիներս ամեն մեկիդ համար Աստված պատասխան ունի տալու որովհետև մենք անտեսված չենք եթե հավատում ենք եթե խոնարհվում ենք ու երկրպագում ենք սիրում ենք ու քայլում ենք նրա հետևից ալելույա Դրա համար Տերը պատրաստել է քո համար այսօր մի հիանալի
բան, որը որ դու կարող ես քիչես էլ պատկերացնում։ Աստված շատ բաներ ունի տալու, որ մեր մտքերից վեր է։ Այնպիսի հրաշքներ ունի Աստված անելու մեր կյանքում, որոնք մենք սկի չենք էլ մտածել, որովհետև նա ասում է, ձեր խնդրածի չափով չեմ տալու, այլ իմ կարողության չափով։ Իսկ եթե մենք իմանանք, թե Աստված ինչ կարողության Տեր է, մենք պետք է իմանանք ում ենք մոտենում եւ ումից ինչ ենք խնդրում։ Հալելույա։ Եվ նա չի մերժի իր զավակների խնդրվածքը։ Հիսուսը, գիտեք, շատ անգամ խոսած դրա մասին։ Նա ասեց, այլևս ես չեմ խնդրի Հորը, որ պատասխանի ձեր խնդրվածքներին, այլ նա գիտի, որ ձեզ պետք է եւ նա կտա։ Հալելույա։ Եվ սիրելիս, ես ուզում եմ, որ դու այսօր իմանաս, Աստված գիտի ամեն բան։ Աստված գիտի, թե ինչա քեզ պետք։ Եվ Աստված ուզում է, որպեսզի այն ինչ որ Իրանից պետք է գա մաքրության մեջ։ Որտեղ Աստված երբեք, գիտես, նոր գինին հին տկերի մեջ չի լցնելու։ Աստված նոր բանը հնի մեջ չի օգտագործելու։ Նա ուզում է, որպեսզի մենք այսօր լինենք այդ նոր նորոգված մարդիկ, վերստին ծնված, արդարացված, Հիսուսի արյունով 7 անգամ մաքրված, սրբված մարդիկ, որպեսզի այն սերմը, այն թանկ սերմը, որ Աստված պատրաստել է մեզ համար, մեր կյանքերի մեջ պտուղ բերի։ Եվ այսօր խնդրում եմ քեզ, բացիր քո սիրտը, բացիր եւ հրավիրիր նրան, հրավիրիր Սուրբ Հոգուն։ Նա այստեղ է, նա մեր հետ է, եմ լինելու է մեր հետ, ուզենք թե չուզես։ Նա եկել է, որտեղ Աստված խոսք ասեց, Հիսուսը ինքը խոսք ասեց, այն եկեղեցին, որ ես կստեղծեմ, այն ինչ որ ես կանեմ, Սատանան ոչ մի իշխանություն չի կարա բանեցնի, ոչ մի աշխարհիկ բան չի կարա խանգարի ասո եկեղեցի շարժին։ Մենք իր գեղեցիկ հարցը պետք է լինենք։ Գիտես մի բան, որ ես քեզ ուզում եմ ասեմ, մենք նշանված ենք նրա հետ։ Մեր վրա նշանի մատանի կա դրած։ Հալելույա։ Մենք պետք է մեզ պարկեշտ եւ սուրբ պահենք։ Մենք պետք է մեզ մաքուր պահենք նրա առջև։ Որտեղ մենք ունենք այդ նշանը մեր վրա։ Եվ գիտես, այնպես պետք է անենք, որպեսզի Սատանան ամեն չի չար բան չունենալու մեր վրա ասելու։ Դու այստեղ ես։ Գիտես, այսօր շատերը ապրում են իրենց կյանքով եւ ուզում են, որ Աստված փառավորվի։ Չի լինելու այդպես, սիրելիներս։ Աստված փառավորվում է միայն այն ժամանակ, երբ որ մենք քայլում ենք իր հետևից հավատարիմ։ Երբ որ երբեք հետ չենք նայում, երբ որ երբեք չենք շեղվում ճշմարտությունից։ Մենք ընտրել ենք ճանապարհ, որը տանում է դեպի փրկություն։ Եվ Հիսուսն է ցույց տվել այդ ճանապարհը։ Նա ինքը ասեց, որ ես եմ ճանապարհն ու ճշմարտությունը։ Ով ինձ գտել է կյանք է գտել։ Ուզում ես այսօր գտնես Հիսուսին։ Նա կյանք է տվել մեզ։ Նա այդ կյանքի, գիտես, բուրմունքն է տվել մեզ, որպեսզի մենք այսօր վայելենք այդ կյանքը։ Մենք չպետք է նմանվենք աշխարհին։ Մենք չպետք է նմանվենք այն մարդկանց, ովքեր այսօր տրտունջի, գիտես, ցավի, տառապանքների փորձության մեջ չեն իմանում ելքը։ Մենք ունենք ելք, եւ ելքը մեր Աստվածն է։ Փառք Հիսուսին։ Փառք Տիրոջը։ Ամեն։ Շնորհակալություն, Տերը օրհնի ձեզ։ Դու կարող եք նստել։ Հալելույա։ Կարող ես ասել հալելույա։ Դու ուրախ ես։ Աստված մեր հետ է։ Եվ ոչ մի բան չի կարա կանգնեցնի ասում։ Ամեն։ Ասում ոչ մի բան չի կարա կանգնեցնի։ Աստված շարժվել է, շարժվում է եւ կշարժվի հավիտյան։ Հալելույա։ Նա մոտ ոչ մի սահմանափակում չկա։ Նա ասեց ու եղավ։ Փառք Աստծո, ամեն։ Ով է հավատում, որ Աստված ասե, որ այս երկինքն ու երկիրը լինեն։ Նա ասեց եղավ։ Բայց ինչ ենք հիմա մենք երկ մտնում, որ երբ որ Աստված ասի չի կարա լինի։ Չէ որ Աստծո խոսքը կենթանի է զորավոր եւ Եսքսարի սուրից ավելի։ Փառք Հիսուսին։ Ասա Աստված այստեղ է։ Իր Սուրբ Հոգու զորությամբ։
Եվ մենք մենակ չենք, մենք նրա հետ ենք, որտեղ նա առաջնորդում է մեզ դեպի այն հաղթանակները, որ Աստված խոստացել է, հալելույա։ Երեք ես աղոթում եմ ու Տերը մի հետաքրքիր բան, որ երեկոյան խոսած իմ սրտի հետ ու Սուրբ Հոգին էս 2 օր շատ ուժեղ իմ հետ խոսում է այն տեսիլքների մասին, այն ապագայի մասին, որ մենք պետք է ունենանք, հալելույա, ամեն։ Ու գիտես մի բան, որ ես տեսամ, ինչպես էր Դավիթին ասում, գնա եւ այս քաղաքը վերցրա, որտեղ այդ քաղաքը քեզ եմ տվել։ Գնա այս տեղը, այս երկիրը, այս ժողովրդի քեզ եմ տվել այս թագավորներին։ Դուք տեսաք թե ինչքան թագավորներ դուրս եկան Դավիթի դեմ, բայց նրանք պարտվեցին։ Եվ ես ձեզ ասում եմ, սիրելիներս, սատանան պարտվելու է։ Եվ այն ինչ որ Աստված տվել է մեզ, դա լինելու է իր կամքի համաձայն։ Եթե կա զորություն երկնքից տրված, ուրեմն այդ զորությունը պետք է լինի օգտագործված։ Եթե կա Աստծուց տրված տեսիլք, ուրեմն այդ տեսիլքը պետք է իրականանա, ամեն, այն մարդկանց միջոցով, որ իր անձը կդնի այդ տեսիլքի իրականացման համար, հալելույա։ Եվ գիտեք, երբ որ մարգարեները խոսում էին այս ժամանակների համար, նրանք չէին տեսնում, նրանք չգիտեին այս ժամանակներում ինչ պետք է կատարվի, բայց Աստված նրանց շուրթերով խոսած այս ժամանակների համար, որի մեջ մենք այսօր ապրում ենք եւ տեսնում ենք։ Ամեն։ Եվ Աստծո խոսքը ասում է մի անարգեք մարգարեությունները, որտեղ մարգարեությունները դրանք զոր են, որոնք պետք է կատարվեն, հալելույա։ Ուզած չուզած պետք է կատարվեն։ Գիտես, երբ որ դեռ Հիսուսը չկար, երբ որ չէր ծնվել երկրի վրա, երբ որ նա գիտես չէր ուղարկված, Աստված արդեն ծրագրավորել էր այդ տեսիլքը կատարել, որպեսզի մենք այսօր փրկությունը ժառանգենք։ Ամեն, որտեղ եթե չգար Հիսուսը, այսօր մենք էլ չէինք լինի։ Բայց քանի որ եկավ Հիսուսը, ապրեց, ցույց տվեց այդ անարատ կյանքը, ցույց տվեց այն ճանապարհը, որի մեջ մենք պետք է այսօր քայլենք, ապա այսօր պետք է մենք մոտենանք նրան եւ ասենք շնորհակալություն այդ հնարավորության համար Հիսուս ջան, որ դու տվել ես մեզ, որ մենք ապրենք այդ կյանքով եւ ունենանք փրկություն, հալելույա։ Որ Աստծո խոսքը մեր կյանքերի մեջ կատարվի, որ Աստծո խոսքը առաջնորդի, որ Աստծո խոսքը մեր կյանքերը ամբողջությամբ փոխի, հալելույա։ Ով ասում է որ իր կյանքը փոխվի։ Փառք Հիսուսին։ Գիտես, մի հետաքրիր բան ուզում եմ ես քեզ ասեմ, թե Տերը ինչ է խոսած է իմ սրտի հետ, հալելույա, եւ կարող է քո համար շատ ցավոտ լինի։ Մինչև երբ ես ձեզ պետք է համբերեմ։ Գիտես, Իրգունը Սուրբ Հոգին խոսում էր, մինչև երբ ես ձեզ պետք է համբերեմ։ Գիտես, երբ որ մենք նայում ենք քրիստոնեական կյանքին, մենք պետք է նայենք ռեալ։ Որտեղ մենք չենք կարող մեր վրա վերցնենք քրիստոնեական անունը, հա, ու ապրենք աշխարհիկ ձևով։ Դու այստեղ ես։ Բայց քանի որ Աստված գտած եւ ողորմած է, ինքը մի ժամանակ է տալի, որպեսզի մենք հետ դառնանք դեպի իրան։ Ես չի պատկերացնում, թե ինչի համար է Տերը խոսում, բայց լավ բացատրությունը կա դրա։ Եվ գիտես, երբ որ բացում ես Աստծո խոսքը եւ բացում ես Աստծո Աստվածաշունչը, դու տեսնում ես շատ տեղեր, թե ինչպես էին Տիրոջը վիրավորում, տրտմեցնում իրենց վարմունքով։ Գիտեք, սիրելիներս, եթե մենք այսօր չճշտվենք, ապա մենք 100%-ով չենք կարող հասկանանք Տիրոջ կամքը մեր կյանքերի վրա։ Մենք պետք է ապրենք, մենք պետք է ճանաչենք, ում հետ ենք քայլում։ Հիմա դու կասես, ինչի է Աստված ասել, մինչև երբ պետք է համբերեմ։ Ես քեզ ասեմ։ Ինչ ես մտածում։ Ծնողը կարա համբերի իր երեխայի սխալը տեսնելով։ Ծնողը ասում է, այդ հեռախոսը խաղ մի խաղա։ Դուստես, ես հասարակ օրինակ եմ բերում այսօրվա կյանքից։ Այդ խաղը քեզ վնասում է, տղա ջան, աղջիկ ջան։ Մի մտի այդ հեռախոսի մեջ, մի անգամ։ Դու այստեղ ես։ Համբերատար, չէ, մի անգամից չի վեկանում, գիտես հեռախոսը խփում պատին։
Ըստ կա մարդ, որը հեռախոսը երկու անգամ վերցրել տվել է պատին, հատուկ հենց դրա համար, որ չեն լսե իրան։ Իր երեխեն չի լսե իր ասածը։ Չնայած այդ հեռախոսի համար ինքը գինա վճարացել է, աշխատել է, գիտես, ջանք է թափել, գումար է վաստակել, որ իր երեխեն լինի օրհնված։ Բայց երեխեն ծնողի արած ամեն այդ գործողությունները հաշվի չի առել։ Ինքը իր ուզածն է անում ու մտնում է այդ հեռախոսը։ Ինչ եք մտածում։ Ինչքան կարա ծնողը համբերի։ Եթե դու նայում ես այդ սխալին ու դու համբերում ես, դու ինքան ուրեմն շատ ուժեղ մարդ ես։ Կամ էլ քո երեխեն քո համար ոչ մի նշանակություն չունի։ Իսկ ամեն մարդ, ասա ամեն մարդ, ով որ ծնվել է այս աշխարհում, Աստծո համար նշանակություն ունի։ Եվ այսօր մենք կանչվել ենք, որպես նրա զավակներ, որպես նրա ժողովուրդ, լսելու ու կատարելու իր կամքը։ Ինչքան եք լսել ու չեք կատարել։ Ինչքան ենք մենք լսել, որ չի կարելի, բայց գնացել ու արել ենք։ Քարլրություն, որտեղ տենց էլ կա։ Տենց կա, թե տենց չկա։ Եթե հիմա մեկը կանգնի կասի, չէ, տենց չի, Աստված ասում է, սուտ մի ասա։ Ինչի՞ չես։ Ասում է, եթե դու կարողանում ես, համբերում ես, վերջում համբերությանդ բաժակը լցվում է, իմն էլ կարա լցվի։ Աս Աստված, նաև բարկացող Աստված է։ Կարաս ասես Աստված, նաև բարկացող Աստված է։ Ու վայ նրան, ով որ կենթանի Աստծո ձեռքը կընկնի, որովհետև նա փչացնող կրակ է։ Հիսուսն այստեղ է, սիրելիներս։ Հիսուսն այստեղ է։ Ամեն։ Ու մենք պետք է լսենք ու կատարենք իր կամքը։ Մենք պետք է լսենք ու խոնարհվենք։ Ով է ուզում օրհնված լինի։ Ով է ուզում երկար տարիների կյանք ունենա։ Ով է ուզում, որ իր ընտանիքի մեջ ընդհանրապես հիվանդությունը չգա։ Ուրեմն պետք է օրենքը Աստծո գործի քո կյանքիդ մեջ։ Ասա կյանքի օրենքը պետք է այսօր գործի իմ կյանքում եւ ես պետք է լինեմ այդ կյանքի մեջ։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Նորից ասա փառք Հիսուսին։ Հալելույա։ Ասա հալելույա։ Ով ասում ճանաչի ասում։ Հալելույա։ Ասա Աստված այսօր խոսում է իր խոսքով ինձ հետ։ Նորից ասա այսօր Աստված խոսում է իր խոսքով ինձ հետ։ Ձեռը դիրքով վրա, ասա ինձ հետ։ Ես խնդրում եմ, եթե դու ուշադիր չես լինելու, դուրս գնա։ Որտեղ այսօր նենց օր է, որ դու կամ պետք է որոշում կայացնես, կամ լինես օրհնված եւ 1000 ազգ լինես օրհնված, կամ էլ այն բաները, որոնք որ Աստծո խոսքը ասում է, այն պատոհասները, որ պետք է գան, գալու են ու հասնեն քեզ։ Եթե Աստծո խոսքը ասում է, եթե զգուշացնես, դու ստես։ Եվ մենք իրավունք չունենք չզգուշացնելու, որովհետև եթե չզգուշացնեմ, այն ինչ որ Աստված իմ սրտի մեջ դրել է, ամեն, քո կյանքը ինձանից է Աստված պահանջելու։ Բայց եթե ես զգուշացնեմ, ես այսօր ինձ ազատ եմ լինելու Աստծո մոտ։ Հալելույա։ Դրա համար լսիր, որ կատարես։ Ու Աստծո խոսքը ասում է, թե լսեն, թե զանց անեն, դու ասա։ Ու ես տեսնում եմ, որ շատ ժամանակ մենք ասում ենք, բայց մարդիկ զանց են անում։ Անցնում է իրանց կողքով։ Մի թող, որ Աստծո խոսքը քո կողքից անցնի։ Այլ թույլ տուր, որ Աստծո խոսքը քո մեջ բնակվի եւ պտուղ բերի։ Եթե դու իհարկե ուզում ես, որ քո կյանքը ամբողջությամբ այսօր փոխվի դեպի բարին, հաճելին ու կատարյալ եւ այն օրհնությունները, որ Տերը խոստացել է, հալելույա։
Եվ Աստված այս բոլոր խոսքերը խոսեց ասելով։ Ասա Աստված խոսք ասում իր ժողովրդին։ Հալելույա։ Ելից 20-րդ գլուխ առաջի խոսք։ Ես եմ Եհովան քո Աստվածը։ Դու այստեղ ես։ Ասա Աստված ասում, հա։ Ես եմ Եհովան քո Աստվածը։ Ով է ընդունում Հիսուսին որպես Տեր ու Փրկիչ։ Ես եմ քո Տեր Աստվածը։ Որ քեզ Եգիպտոսի երկրից ծառայության տանից հանեցի։ Ասա Աստված, նորից ասա Աստված, ինձ ծառայության տանից հանելա։ Աստված ինձ աշխարհից հանելա։ Աստված ինձ մահվան ճիրաններից հանելա եւ բերելա դրելա իր կյանքի մեջ։ Բացի ինձանից ուրիշ աստվածներ չունենաս։ Դու այստեղ ես։ Աստված ասում է, որ բացի իրանից ուրիշ աստվածներ չունենաս։ Որն է քո կյանքի նպատակը, սիրելիս։ Ով է քո Աստվածը։ Դու գիտես ինչքան նախանձոտ Աստված ունենք։ Եվ Սուրբ Հոգին այսօր փափագում է յուրաքանչյուրիդ։ Յուրաքանչյուրիդ հետ շփմանը։ Սուրբ Հոգին ուզում այսօր քեզ բացատրի, թե որն է ճշմարտությունը, որտեղ խոսքը գալիս է երկնքից տրված եւ կատարվում է մեր մեջ։ Դու այստեղ ես։ Ասա Աստծո խոսքը պետք է կատարվի իր ժողովրդի մեջ առաջինը։ Քեզ համար կուրկ չշինես։ Հիմա գիտես լավ լսի, հետո նայի քո ներսդ։ Հա լավ մտածի թե ում ես պաշտում դու։ Ով է քո Աստված։ Ոչ վերևը երկնքում է կամ ցածրը երկրի վրա կամ երկրի տակի ջրում եղած բաների մեկ նմանությունը։ Նրանց երկրպագություն չանես եւ նրանց չպաշտես, որտեւ ես քո Եհովա Աստվածը նախանձոտ, ասա նախանձոտ Աստված եմ։ Մեր Աստված նախանձոտ Աստված է։ Ում ես փառաբանում դու։ Նայք, ով է լսել աշխարհիկ երգեր, որ փառաբանում են մարդկանց, կանանց, տղամարդկանց, ու մենք այդ պարերի այդ երգերի տակ ուրախանում ենք, միաբանվում ենք, ու մենք երկրպագում ենք։ Եթե մեկ երկ փառաբանում է մարդուն, հա, ու դու միաբանվում ես, ինչ է դառնում այդ մարդը քեզ։ Դառնում է կուրկ։ Ոնց որ քո աշխարհի մարդի համար է կուրկ դառնում, այնպես էլ քո համար է կուրկ դառնում։ Վայ, այս երգիչը, եթե դու գիտես հիանում ես երգիչներով, երաժիշտներով, գիտնականներով կամ ինչ-որ մեկով, հա, դու կորցնում ես ասում։ Ասա մեր Աստված նախանձոտ Աստված է։ Եվ սա ավելի շատ վերաբերում է մեր երիտասարդներին, որ իրանք հասկանան ով է մեր Աստված ու ինչ է ուզում իրանցից։ Որտեւ կգա ժամանակ ու արդեն իսկ եկել է, որ այդ նեղությունները երկրի վրա գնալով կավելանան։ Իսկ այդ նեղությունների միջից ազատողը, կարաս ասես նեղությունների միջից ազատողը լինելու է մենակ կենթանի Աստված։
Փառք Հիսուսին։ Ոչ դու ես կարալու ազատես։ Ոչ քո արծաթն ու ոսկին է ազատելու։ Ոչ քո բարեկամն ու ծանոթն է ազատելու, այլ միայն Աստված։ Աշխարհի վրա եկող նեղություններից ազատողը միայն Աստված է լինելու, իրան հավատացողների, իր հավատարիմ մարդկանց համար։ Փառք Հիսուսին։ Ասա Աստված նաև հատուցանում է, հա, մարդու սխալներին։ Դուստես, ես շատ եմ մտածում, ասում եմ Տերիմ Աստված, ընդ բաներ ես դու ասում, որ ես իմ միտքս դեռ այդքան վարժված չի դրան, հա, քարոզել են, ինչ որ շատ լուրջ է մարդկանց կյանքը փոխելու համար։ Որովհետև գիտես, մենք միշտ սովոր ենք խոսանք Հիսուսի սիրուց, շնորհքից, հա, ողորմությունից, բայց չենք սիրում լսել հատուցումից, որ Աստված կարա մեր սխալների փոխարեն հատուցի։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Աշկերտ լայն բաց ու մի քնի։ Վեր կաց լուսավորվիր, որտեղ այսօր քո լույսը եկել է, որ քո կյանքից ամեն խավարը գնա։ Գերես մի հատ հետաքրքիր բան կա, երբ որ գալիս է ճշմարտությունը, ուղեղը կախում է։ Դուստես, շատ մարդկանց կյանքում, երբ որ Աստված իր ճշմարիտ խոսքը, փոխելու խոսքը, զորավոր խոսքը բերում է, սա գիտես կամ միացնես ոգի, որը ուղեղը կախում է, մարդու ուղեղը կախեցնում է, որ ինքը թմրի, ուղեղը չաշխատի ու քնի։ Ամենահեշտ միջոցն է սատանայի ու մեծ զենքը, որ ինչ անի բթացնի մարդկանց։ Ու գիտես, շատ մեծ ծրագրեր կան միշտ մարդկանց մտքերը բթացնելու համար, որ իրանք մտածելու ընդունակություն չունենան, լսելու ընդունակություն չունենան։ Ու այսօր ես տեսնում եմ, թե ինչպես աշխարհը մարդկանց տանում բթացման, ինտելեկտ լսել եք, չէ՞ այդ մասին, որ հիմա այդ փորձարկումներն անում, արհեստական ինտելեկտ։ Մարդու բերեն այն ձևի իրավիճակի մեջ, որ ոնց թելադրեն տենց իրանք անեն։ Աստված չի ուզում, Աստված ուզում է քո որոշումով փոխվի քո կյանքը։ Քո այոն լինի այո եւ ոչը ոչ, որտեվ Աստված չի բռնանալու քեզ։ Այլ Աստված քեզ որոշում կայացնելու ընդունակություն այսօր տալու ճիշտ վարվելու քո կյանքի հետ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Որ կհատուցանի հայրերի անօրենությունը որդիների վրա, մինչև նրանց երրորդ եւ չորրորդ ազգը, որ ատում են ինձ։ Դուստես, անհնազանդության հատուցումը անեծքն է։ Դուստես, ասա անհնազանդության հատուցումը անեծքն է։ Ոտքի կանգնեք մի հատ, սաղդ։ Ձերն այդ բարձրացրեք։ Ասեք շնորհակալ ենք Աստված ջան, որ դու մեզ այսօր հնարավորություն ես տվել, քո Սուրբ Որդու միջոցով ամեն անեց քանդվի մեր կյանքում։ Եվ այսօր Հիսուսի անունով իմ վրայից, իմ ընտանիքի վրայից ամեն անեց քանդված է, այն պատճառները, որոնք որ գործվեն այն ժամանակին։ Հալելույա։ Ես տեսնում եմ ձեզ մի հատ մարզանք է պետք անել։ Հալելույա, որ մեզ թափեք փառք Աստծո։ Ամեն։ Հալելույա։ Եվ ով ուզում որ Աստծո ողորմությունը այսօր ընդունի։ Եվ կողորմեմ նրանց միջև 1000 ազգ։ Ասա ինձանով իմ հետնորդները լինելու են օրհնված։
Նորից ասա ինձանով, իմ որոշումով, իմ երեխեքը թորները ծոր, գնաց, Աստծո ողորմությունը գործելու է։ Հիմա ինչ անենք։ Ինչ անենք սիրելիներս։ Հնազանդվենք եւ խոնարհվենք, որ Աստված էլ ոչ թե համբերի մեզ, այլ ուրախանա մեզանով։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Գիտես, ես այս աշխարհի ամենաերանելի մարդկանցից մեկն եմ։ Դու կարաս ասես ինչի։ Ահա, որովհետև ես լսում եմ Տիրոջ ձայնը, որովհետև նա ինձ մենակ չի թողնում, որովհետև նա միշտ խոսում անես բաներ, որ իմ ուղեղից վեր է։ Իսկ եթե խոսում է այն բանը, որը որ իհարկե համապատասխանելով իր խոսքին, Սուրբ Հոգին տալիս է ուժ զորություն, որ քո աչքերդ միշտ բաց լինեն, որ դու նայես Աստծո խոսքին եւ տեսնես, օ, հալելույա, եթե Դավիթ հաղթել է, ես էլ կարամ հաղթեմ։ Ամեն։ Եթե Աստծո զորավորները հաղթել են, ես էլ կհաղթեմ, որովհետև ես նրանցից ոչ մի բանով պակաս չեմ։ Ես չեմ կարա իմ հնազանդությունը, հա, ես կարամ այնքան հնազանդվեմ, այնքան խոնարհվեմ Աստծուն, ոնց որ նրանք են արել ժամանակին։ Դու ստես։ Ասա խոնարհվողին Աստված բարձրացնում է։ Կապ չունի ով ա եղել։ Եթե դու խոնարհվում ես, Աստված բարձրացնում է։ Փառք Աստծո։ Եվ այսօր Աստծո ողորմությունը գալու է իմ ու իմ հետնորդների վրա, միջև հասկ, 1000 հասկ։ Ասա միջև 1000 հասկ։ Հալելույա։ Բայց սիրելիներս, տեսնել ու համբերել դժվար է։ Տեսնել սխալը ու համբերել շատ դժվար է։ Օրերից մի օր։ Ամեն։ Ինչքան էր Աստված ասում է առավոտ կանուխ, ասա առավոտ կանուխ, Աստված ամեն անգամ իր մարգարեներին ուղարկում էր իր ժողովրդի մոտ։ Խոսքը տանելու, զորացնելու, ճշմարտության մեջ պահելու, հիշեցնելու, թե ինչեր է արել։ Հիշում եք, երբ որ ասես, թող հայրերը իրենց երեխաներին սովորեցնեն, թե ինչ մեծ գործեր արեցին, երեխաներն էլ իրենց երեխաներին, թե Աստված ոնց ազատեց իր ժողովրդին Եգիպտոսի լծի տակից, ու ինչ հրաշքներով բերեց հասցրեց Ավետյաց երկիր։ Եվ շատ նշաններ դրեցին, որ դրանք ինչ արեցին, փաստում էին այն փաստը, որ Աստված հրաշքներ էր արել իր ժողովրդին հանելու համար։ Եվ այսօր հրաշքը մեր մեջ է եւ այստեղ է։ Փառք Հիսուսին։ Հալելույա, Արաքացի մեջ ասում է, քո արծաթն ու ոսկին քեզ չեն փրկելու։ Ասա արծաթն ու ոսկին ինձ չեն փրկելու։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Այլ փրկելու է ով? Աստված։ Հալելույա։ Եվ ողորմեմ նրանց, միջև 1000 ասկ, որ սիրում են ինձ և իմ պատվիրանքները պահում։ Ասա ողորմությունը գալիս է Աստծո սիրելով և նրա պատվիրանքները պահելով։ Եթե մենք ասում ենք սիրում ենք, բայց պատվիրանքները չենք պահում, ոնց կարանք նրա օրհնությունները ընդունենք։ Ովքեր ինձ սիրում են եւ իմ պատվիրանները պահում են, նրանք են իմ ողորմության տակ ասում Աստված։ Հալելույա, փառք Հիսուսին։ Դու ուզում ես որ ընկնես այդ կատեգորիայի մեջ։ Ո՞վ է ուզում ես կատեգորիայի մեջ մտնի։ Ասա ես քեզ սիրում եմ ու այսօրվանից քո բոլոր պատվիրանները կատարելու եմ։ Փառք Հիսուսին։ Որ սիրում են ինձ և իմ պատվիրանքները պահում։ Քո և Աստծո անունը դատարկ տեղը չհիշես։ Գիտես, այնքան հետաքրքիր ես վերջում, երբ որ հանդիպեցինք մի քանի հոգու հետ, մի հոգու հետ էլ խոսալուց, ամեն երկրորդ խոսքը ասում էր Սուրբ Հոգին ինձ ասեց։ Սուրբ Հոգին ասեց, գրի եմ առել,
Բայց ամբողջությամբ ինքը մեղքի մեջ թաղված է։ Ու ես գնացել եմ տուն, ինքս ինձ հարց եմ տալի։ Ու պրոբլեմ, ահա որ պրոբլեմ է այդ տեղում։ Ու մեծ պրոբլեմ է, անես փոքր պրոբլեմ չի, ու խոսվում է անդես Սուրբ Հոգին ասեց։ Ես գնացել եմ, ասում եմ Տեր իմ Աստված։ Լավ։ Եթե դու ես ասել իրան, բայց չէ որ Սուրբ Հոգի ջան, դու առաջինը նաև եկել ես մեղքը հանդիմանելու։ Բայց նիշեն այդ մարդը չի հասկանում, եթե Սուրբ Հոգին ասում է, առաջինը ինքը մեղքն է հանդիմանում։ Նոր հետո սովորեցնում է ճիշտ վարվելու։ Ասա անունը զուր տեղ է։ Գիտես, ասում ենք, Աստված ասեց, լավ լսեք։ Ասա Աստված ասեց, սիրիր քո ընկերոջը քո անձի պես, հա? Աստված ասեց, հա, սիրում եմ, ու գնում ես քո ընկերոջից բամբասում ես, ինչ եղավ։ Աստված ասեց, հա? Աստված ասեց, որ գնաս քո ընկերոջը վատ բան անես, բամբասես, խոսաս հետևից, հա? Ու Աստծո անունից խոսում ես։ Հիսուսն այստեղ է հիմա։ Հիսուսն այստեղ է հիմա։ Բարի գալուստ։ Պատրաստ ես կանգնելու Տիրոջ առաջ։ Դու գիտես, որ մի օր կանգնելու ես ու քո գործերիդ համար պատասխան ես տալու։ Քո ամեն շուրթերից դուրս եկած խոսքի համար։ Ով գիտի, որ Աստծո խոսք ասում է, քո խոսքերի համար, քո բերանից դուրս եկած խոսքերի համար դու պետք է պատասխան տաս ժամանակին։ Ես պատասխան եմ տալու Աստծուն։ Ու ես վախենում եմ։ Գիտես խեմ վախենում, որտեվ կարող է իմ սխալ խոսքերի ասվեմ։ Երբեք քեզ ուրիշից բարձր չդասես։ Ու քեզ գիտունիկի տեղ չդնես։ Ամենաբարձրը մեր Աստված է։ Բարձրում նստած ամեն բան տեսնում է։ Հալելույա։ Դրանով մենակ ասելով չի։ Ու ես հավատում եմ, երբ որ կգա այդ ժամանակը, դու կտեսնես այն մեծ արթնությունը, որ Տերը կբերի, որ այնքան աշխարհից մարդիկ կբերի, որոնց երկրպագությունը կհասնի երկինք։ Հալելույա։ Որտեղ նրանք կգնահատեն այն, ինչ որ Տերը անելու է ու արել է։ Այն մարդը, որ չի գնահատում Աստծո արածը, ինքը չի էլ կարա գնահատված լինի Աստծո կողմից։ Ես գնահատում եմ այն, ինչ որ Տերը տվել է ինձ։ Ամեն մեկդ գնահատված եք, որտեղ ոչ թե ես եմ ընտրել ձեզ, այլ նա է ընտրել ձեզ։ Իսկ եթե նա է ընտրել ձեզ, ուրեմն ես պարտավոր եմ նրա ուզածը անելու։ Դուստես, իսկ նրա ուզածը երբ է արտահայտվում, երբ որ ես նրա պատվիրանները կատարում եմ, հալելույա։ Երբ որ ես չարի տեղ չար չեմ պատասխանում, երբ որ ես չեմ գոռոզանում, երբ որ ես, գիտես, ժուժկալություն չեմ անում, երբ որ ես չեմ ծռում Աստծո խոսքը, ես լինում եմ Տիրոջ մեջ։ Եվ այսօր Աստված ուզում է, որ դու էլ լինես Տիրոջ մեջ, հավասարակշռված։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Նորից ասա փառք Հիսուսին։ Ես գիտեք չեմ ուզում շատ բաներ բացեմ այսօր, բայց կգա ժամանակ, որ ամեն բան կբացվի։ Որտեվ Հիսուսն ասեց, երկրային բաները խոսեցի, դուք չհասկացաք, բա որ երկնային է խոսացվի։ Գիտես, երկինքը բացված է այսօր։
Կարաս ասես երկինքը բացված է։ Ու Աստված իր գերբնական զորությամբ, իր օրհնություններով գալիս է իր տան մեջ։ Գիտես, երբ որ պաշտոն էր մատուցվում ասում, նրա սուրբ տեղում, Աստծո փառքը իջնում էր այդտեղ։ Գիտես խեր իջնում, որտեղ դե սրբության սրբոցն էր, որտեղ դե ոչ մի պիղծ բան չէր մտնում, որտեղ դե հակառակություն չկար, դե ամբողջությամբ սրբությունն էր։ Գիտես եկեղեցում պետք է լինի այդ տեղը, այդ սրբության սրբոցը կա, որտեղ Սուրբ Ոգին մեր հետ է։ Եվ մենք, երբ որ մտնում ենք, այդտեղ պետք է իջնի Տիրոջ փառքը։ Որ մենք վայելենք նրա ամբողջ ներկայությունը։ Հալելույա։ Որովհետև Եհովան իր անունը դատարկ տեղը հիշողին անպատիժ չի թողի։ Ասա Աստված իր անունը դատարկ տվողին անպատիժ չի թողի։ Ով է մարդը, որ Աստծո անվան հետ խաղա։ Աստծո անունից խոսա, բայց մեջը դատարկ լինի։ Ասա Աստծո խոսքը զորավոր թանկ սուրբ է։ Եվ մենք Աստծո անունը տալուց առաջ պետք է մտածենք, արդյոք մենք լսում ու կատարում ենք իր խոսքը, որ նոր իր խոսքը հռչակենք։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Հիշիր հանգստացության օրը նա սուրբ պահելու համար։ Ասա շաբաթը սուրբ է։ Նորից ասա շաբաթը սուրբ է։ Վեց օր աշխատիր եւ քո բոլոր գործն արա, բայց 7-րդ օրը քո եւ Աստծո անգստության օրն է։ Ոչ մի գործ չգործես, ոչ դու, ոչ քո որդին, ոչ քո աղջիկը, ոչ քո ծառան, ոչ աղախինը, ոչ քո անասունը, ոչ էլ քո դռան օտարականը, որտեւ Եհովան 6 օրվա մեջ արավ երկինքս ու երկրը, ծովն ու բոլոր նրանց մեջ եղածները, եւ 7-րդ օրը հանգստացավ նրա համար Եհովան օրհնեց հանգստության օրը եւ սրբեց նրան։ Ասա այսօրվա օրը օրհնված է եւ սրբված։ Նորից ասա այսօրվա օրը օրհնված է եւ սրբված։ Փառք Հիսուսին։ Շատ ժամանակ մարդիկ ասում են, ես ուզում եմ օրհնեմ, եթե դու Աստծո օրհնած օրը չես օգտագործում քո օրհնությունը վերցնելու, Աստված ոնց քոնը քեզ կտա։ Նորից եմ ասում, եթե Աստված օրհնել է այս օրը, ամեն, ու սրբել է, ես մտնելով դրա մեջ համ օրհնում եմ, համ սրբվում եմ։ Փառք Հիսուսին։ Դե ինչ կարևոր է գալ, ինչ կարևոր է մասնակցել, ինչ կարևոր է, շատ կարևոր է մտնել այն օրվա մեջ, որտեղ որ Աստված օրհնել է այդ օրը ու սրբել է։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եհովան օրհնեց հանգստության օրը եւ սրբեց նրան։ Պատվիր քո հորը եւ քո մորը, որ քո որդերը երկայնանան, այն երկրի վրա, որ քո Եհովա Աստվածը կտա քեզ։ Հալելույա։ Ամեն։ Եթե մարդը ինքը իր հորը մորը հարգելով կարող է երկար տարիների կյանք ունենա, որքան ավելի պատվելով մեր հորը երկնային, մենք հավիտենական կյանքը կժառանգենք։ Սպանություն մի անի, շնություն մի անի, գողություն մի անի, քո դրացու դեմ սուտ վկայություն մի անի, մի ցականար քո դրացու տանը, քո դրացու կնոջը կամ նրա ծառային, կամ նրա աղախնին, կամ նրա եզին, կամ նրա էշին, եւ քո դրացու ոչ մեկ բանին, եւ բոլոր ժողովուրդը տեսնում էին որոտումները եւ կայծակները, եւ փողի ձայնը, եւ սարի ծխելը, եւ ժողովուրդը տեսավ եւ հետ քաշվեցավ, հեռու կանգնեց։ Դու այստեղ ես։ Տեսան, հետ քաշվեցին
Հիմա կասեմ, շատ ժամանակ մենք ուզում ենք գնանք ստենց ամեն առաջ ես, հա? Հələ մի հատ կանգնի։ Կանգնի, երբ որ դու տեսնում ես Աստծո որոտմունքները, փայլատակները։ Հալելույա, փառք Հիսուսին։ Եվ ասեց Մովսեսին, դու խոսիր մեզ հետ եւ մենք կլսենք, բայց Աստված թող չխոսի մեզ հետ, որ չմեռնենք։ Դուստես։ Այսօր շատ մարդիկ ուզում են Աստծո հետ խոսան, հալելույա։ Ու Աստծո անունը զուր տեղը տան, բայց նայում ես իրանք կյանքերի մեջ, հա? Աստված չկա։ Եվ Մովսեսն ասեց ժողովրդին մի վախեք, որովհետև Աստված ձեզ փորձելու համար է եկել։ Դու այստեղ ես։ Այնպես որ նա վախը ձեր առաջին լինի։ Ասա Աստծո վախը միշտ պետք է մեր առաջը լինի։ Թե չէ ընես տպավորությունը արդեն ժողովուրդը Աստծուց չի վախենում։ Ու մտածում եմ, որ այդ ձևը նույն ձևի պետք է շարունակվի։ Չի կարա, սիրելիներս, այդ ձևի շարունակվի։ Կանգ առ։ Մեկ պետք է կանգ առնես, լսես, հա? Կամ էլ հետ դառնաս ընդ որտեղ ընկել էիր։ Ու նորից սկսես։ Հալելույա։ Կարաս ասես հալելույա։ Փառք Հիսուսին։ Գիտես, որ մենք նայում ենք աշխարհը գնում է կործանման։ Ու գիտեք հետաքրքիրը որն է, որ մենք չենք հասկանում, թե Աստված ինչից է փրկել մեզ։ Դու գիտեք ինչից է փրկել։ Մեզ փրկել է։ Այն գիտես աշխարհում մեջ մարդիկ կան, որոնք այսօր ընկնում են, գիտես, այդ տարբեր ազդեցությունների տակ։ Այդ ձևա թե ձև չի։ Հարբեցողություն, հա, խաղամոլություն, շնություն, այդ պիղծ բաների մեջ, կարան գնի մարդը, չէ, ով է ապահովագրված, ինչքան ընտանիքներ են քայքայված այսօր, չկա աստե մեկը, որ տեսած չնի, որ իրա կողքում ինչ-որ մեկի ընտանիքը այդ պատճառներով այսօր բաժանման եզրին քայքայված կամ ինչ-որ բաների մեջ են, չէ, գիտեք, չէ որ կան, ասա Աստված մեզ փրկել այդ ամեն պղծություններից, որ մենք այսօր գոհանանք ու ասունը տանք իրան։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Գիտես, դες մի հատ հետաքրքիր բան ունեմ ուզում, որ անենք այսօր, հալելույա, հա։ Թող ով չամուսնացած տղերքն ու չամուսնացած աղջիկները կանգնեն ոտքի։ Ով դեռ չեն ամուսնացել, կանգնեք ոտքի։ Այն աղջիկները, ովքեր ուզում են, որ պետք է ամուսնանան, ընտանիք կազմեն կամ բան, հետո կանգնեք, երեխեք ջան, կանգնեք, դուք չեք ամուսնանալու։ Թե չեք ուզում ամուսնանալ, դե ուրիշ բան։ Հիմա ձեռքերդ բարձրացրեք վերև։ Սաղ, երիտասարդները, չամուսնացած են։ Հալելույա։ Չէ, ով կանգնած է, հիմա թող իրանք ձեռները բացնեն։ Ասեք, ես հավատում եմ, որ Աստված իմ համար տալու է իմ հավատարիմ կեսին։ Նորից ասա, ես հավատում եմ Աստված ջան քեզ, որ դու կտաս ինձ իմ կեսը, որը իմ համար կլինի քեզանից օրհնություն։ Որ ես երբեք չեմ ուսահատվի, այլ կլինեմ ուրախ, երջանիկ, քո տված օրհնության հետ միասին։ Հալելույա։ Ասա հավատում եմ եւ այսօր ընդունում եմ դա, որովհետեւ դու ես տալու ինձ։
Հալելույա։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Մի վախեք, որտեղ Աստված ձեզ փորձելու համար է եկել, այնպես որ նրա վախը ձեր առաջին լինի, ոչ չմեղանչեք։ Ասա Աստծո վախը թույլ չի տալի, որ մարդիկ մեղանչեն։ Դրա համար այսօր Աստծո վախը դու պետք է ունենաս քո մեջ, որ չմեղանչես։ Որտեղ եթե դու այսօր Աստծո վախը չունես քո առաջ, 100% մեղանչելու ես։ Որտեղ չես ճանաչում Աստծուն։ Գիտես մի հատ հետաքրքիր բան, որ իմ սրտի մեջ կա, այսօր մենք անելու ենք ու ես հավատում եմ դու օրհնված ես լինելու։ Տերը ստե է։ Նա եկել է այսօր։ Ես ձեզ գիտես Աստծուց եմ ասում ու Աստծո վախով եմ ասում, հա? Տերը եկել է այսօր, որ կոնկրետ մեր սրտերը փոխի։ Կամ մենք պետքա սուրբ լինենք, ինչպես նա է սուրբ, կամ էլ պետք է ասենք Տեր ջան, կներես մեզ, մենք չենք կարող ապրենք այդ կյանքով։ Ես լսում եմ Տեր, բայց չեմ կարող անեմ։ Արեք պարզ լինենք Աստծո հետ։ Դու ստես։ Եթե դու այսօր պարզ չես Աստծո հետ, քո հոր հետ, ինչքան երեխեք կան, որոնք որ սխալ բաների մեջ են, իրանց ծնողները հետո իմանում են արդեն ուշ է լինում։ Կա է ձեր բան թե չկա։ Չէ, հարց եմ տալի։ Տեսել եք ձեր շրջապատում, որ երեխեքը սխալ բաների մեջ են ընկնում առանց ծնողների իմացության, հետո ծնողները իմանում են, արդեն ուշ է լինում։ Իրավիճակը փոխելու։ Երբեք թույլ չտաք, որ ուշ լինի։ Արեք, հետ դառնանք դեպի Աստծուն ու մեր բոլոր սխալները իրան ասենք։ Ու այն բաները, որոնք մենք այսօր չենք կարող անենք, խնդրենք, որ ինքը օգնի եւ ուժ ու զորություն տա, որ կարողանանք անենք ու դուրս գանք այն իրավիճակներից, որը խանգարում է Աստծուն լինելու մեր կյանքի մեջ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Այնպես որ նրա վախը ձեր առաջին լինի, որ չմեղանչեք։ Եվ ժողովուրդը հեռու կանգնեց եւ Մովսեսը մոտեցավ այն թանձր խավարին, ուր որ Աստված էր։ Հալելույա։ Ասա կա մի տեղ, որտեղ Աստված է։ Ու մենք միշտ պետք է մոտենանք Աստծուն, վերցնելու ու տալու։ Փառք Հիսուսին։ Ու մի մտածի, որ մենք եկենք ստե մեզանից խոսալու, հաճելի թվալու ձեր համար, ձեզանից էլ գովասանքներ ընդունելու ու գնալու։ Աստծո վախը չի թույլ տալի, որ Աստծո անունը զուր տեղը տաս։ Ամեն։ Դրա համար այսօր օրն է։ Ասա այսօր օրն է։ Թող փառաբանության խումբը գա։ Նորից ասա այսօր օրն է։ Որ ես շուր գամ ու Աստծուց հարցնեմ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ես Տեր իմ Աստված զուր տեղը քո անունը չեմ տալու։ Բարձրացա ձեռքերդ ու ասա Տեր Աստված, ես զուր տեղը քո անունը չեմ տալու։ Հալելույա։ Տերն այստեղ է, Տերը գործում է ու գործելու է հավիտյան։ Հալելույա։ Բայց հիմա ինձ ուղարկողի մոտ եմ գնում եւ ձեզանից ոչ մեկը չի հարցնում ինձ թե ուր ես գնում, այլ որտեւ այս բաները խոսեցի ձեզ հետ տրտմությունը լցվեց ձեր սրտը, բայց ես ճշմարտությունն եմ ասում ձեզ, թե լավ է ձեզ համար որ ես գնամ, որտեւ եթե չգնամ մխիթարիչը չի գա ձեզ մոտ, բայց եթե գնամ նրանք ուղարկեն ձեզ մոտ, ասա այսօր մխիթարիչը եկել է մեր մոտ, նորից ասա այսօր Սուրբ Հոգին եկել է մեր մոտ, որտեվ Հիսուսն ասա է։ Իսկ այն ինչ որ Հիսուսն ասում է, դա ճշմարտություն է։ Հալելույա։ Գիտես մի հատ հետաքրքիր տեղ կա, ստե ասում է հիմա հավատացիք, հարց է տալի։ Ուրեմն այսքան բան արեցի, չեք հավատում, հիմա հավատացիք։ Հիմա հավատացիք, որ ես եմ Հիսուսը։
Հիսուսն այստեղ այմ է։ Եվ կանգնած է ու թակում է։ Ասա Տերը կանգնած ու թակում է ամեն մեկի սիրտի դուռը։ Ինչքան խիստ սրտեր կան, որոնք այսօր պետք է հալվեն, բացվեն, լայնանան։ Գիտես, այնքան հետաքրքիր, մինչև քո սիրտը չլայնանա, հա? Ժողովուրդն էլ չեն շատանա։ Լայնացրա սիրտդ։ Ինչքան մեծացնես, այնքան Աստծո մեծ շնորհքը քո մեջ կգա։ Հալելույա։ Այլ որտեղ այս բաները խոսեցի ձեր հետ տրտմություն լցրեց ձեր սիրտը, բայց ես ճշմարտությունն եմ ասում ձեզ, թե լավ է ձեզ համար, որ ես գնամ, որտեղ եթե չգնամ, մխիթարը չի գա ձեզ մոտ, բայց եթե գնամ նրան կուղարկեմ ձեզ մոտ, եւ նա երբ որ գա, ասա նա եկել է արդեն։ Աշխարհին կհանդիմանի մեղքի համար, եւ արդարության համար, եւ դատաստանի համար, մեղքի համար, որտեղ ինձ չեն հավատում, արդարության համար, որտեղ ես իմ հոր մոտ եմ գնում եւ ինձ այլևս չեք տեսնիլ, եւ դատաստանի համար, որտեղ այս աշխարհի իշխանը դատապարտված է, ասա սատանան դատապարտված է։ Տակավին շատ բան ունիմ ձեզ ասելու, բայց հիմա չեք կարող տանել։ Բայց երբ որ նա ճշմարտության հոգին կգա, նա կառաջնորդե ձեզ ամեն ճշմարտության մեջ։ Ասա այսօր իմ առաջնորդը Սուրբ Հոգի ջան, դու ես։ Եվ ես չեմ ուզում ինձանից ինչ-որ բան անեմ, հալելույա, դու ես։ Դու ուղարկվել ես ինձ առաջնորդելու դեպի քո ճշմարտությունը, Տեր, դեպի քո սերը, դեպի քո փրկությունը։ Սուս, հալելույա։ Տիրոջ հոգին ինձ վրա է։ Նա նպատակ ունի իր հոգին լցնելու իմ մեջ։ Նպատակը։ Գիտես, Նաբուկդոնոսորը Սեդրակ Միսակապետն ասես, նպատակին ա որ չեք անում սա։ Որտեղ նրանք նպատակ ունեին պաշտելու ասուն միան նրան եւ նրան։ Նրանք չէին խոնարհվելու այդ կուրքերի առջև։ Հարմարած ես, թող հայտնի լինի աշխարհին, որ մենք չենք խոնարհվելու նրան, մենք խոնարհվելու ենք կենդանի Աստծուն։ Հալելույա։ Եվ դատաստանի համար, որտեղ այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Հալելույա, փառք Հիսուսին։ Հալելույա։ Հայտություն 3-րդ գլուխ 19-րդ խոսքից եմ ուզում կարդամ։ Եվ որոնց որ սիրում եմ, հանդիմանում եմ եւ խրատում եմ։ Ուրեմն ջանք արա եւ ապաշխարիր։ Ջանք արա եւ ապաշխարիր։ Հալելույա։ Գիտեք սիրելիներս, սա այսօր լուրջ օր է։ Ու դու պետք է ապաշխարես։ Ով է ուզում Աստծո տան մեջ տնկված խոր արմատներ գցի։ Ով է ուզում որ Աստված այսօր իրան աճեցնի։ Գիտես մենք խոստացանք 100%-ով Տեր ջան, քո հետ ենք լինելու Հիսուս ջան, 100%-ով, բայց նայում եմ։ Հարեքս ու չխոսանք Աստծուն եւ մեկս մյուսին
100%-ից նվիրումը, տես չի, 100%-ից նվիրումը, երբ որ Աստված ասում է, երբ որ փողերը հնչում են, դու լսում ես ու վազում ես։ Հալելույա։ Ահա, ես դրան առաջին կանգնած եմ։ Այդ երկենք այդ երկը։ Ահա, ես դրան առաջին կանգնած եմ։ Արեք կանգնեք ոտքի։ Կանգնեք ոտքի նրա առաջ։ Հալելույա։ Փակ դռների ետևից ու ժամին, ով է թակում, ներսից պատասխան չեն տալիս կրկին, ով է անվերջ թակում։ Հալելույա Իսուս։ Այդ քո բրկիչն է դռան մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց։ Այդ քո բրկիչն է դռան մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց։ Սիրտը դատարկ է, բայց լսվում է ձայն, ով է թակում, հանգել է լույսը մխիթարության, ով է անվերջ թակում։ Այդ քո բրկիչն է դռան մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կազատե քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց։ Այդ քո Հիսուսն է դռան մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց։ Հալելույա Իսուս։ Տեր քո ժողովուրդը բացում այն սիրտը քո առաջ։ Հալելույա։ Թակոց հնչում է ուժեղ ավելի, ով է թակում, մեղավոր ապաշխարի, ով է անվերջ թակում։ Թակոց հնչում է ուժեղ ավելի, ով է թակում, մեղավոր դարձի և ապաշխարի, ով է անվերջ թակում։ Այդ քո բրկիչն է դռան մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց։ Այդ քո Հիսուսն է դռան մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց, միայն թե սիրտդ բաց։ Առաջին կանգնած եմ և թակում եմ, եթե մեկը լսե իմ ձայնը և դուռը բանա։ Հալելույա։ Բացարա քո դուռը սրտի։ Հալելույա։ Բացիր քո դուռը սրտի։ Կազատե քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց։ Այդ քո բրկիչն մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց, միայն թե սիրտդ բաց, միայն թե սիրտդ բաց։ Այդ քո բրկիչն է դռան մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, կազատի քեզ վիճակից կորսված, Այդ քո Հիսուսն է դռան մոտ կանգնած,